ուներ հետևյալ ախտորոշումը. Կանգուղեղային բաց վնասվածք, երկկողմանի սուբդուրալ հեմատոմա, բազմաթիվ սալջարդ վերկեր ճակատային հատվածում, կունկային հատվածում, գագատային հատվածում, քթի ոսկրերի կոտրվածք, նաև ուղեղային կոմայով, այնտեղ կար նաև պարանոցի ողերի կոտրվածք ու ուներ ասպիրացիոն վիճակ, կերագրային մասայով ասպիրացիա դեպի թոկեր։ Ծայրահեղ ծանր վիճակում է գտնվել հիվանդը, ցույց է տրվել առաջի բուժ օգնություն, կազմակերպվել է հագաշոկային և վերակենդանացման միջոցառումներ, հիվանդը անմիջապես վերցվել է արհեստական շնչառության։ Որոշ ստաբիլացնելուց հետո հիվանդին տեղափոխել են Էրեբունի բժշկական կենտրոն։